Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունեց մեր երկրում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինին։ Ալեն Սիմոնյանը դեսպանին տեղեկացրեց, որ ձևավորվել է Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովում ազգային ժողովի պատվիրակությունը, իսկ Եվրամիություն Հայաստան խորհրդարանական գործընկերության կոմիտեի պատվիրակությունը ձևավորման փուլում է։ Խորհրդարանի ղեկավարը երախտագիտություն հայտնեց Եվրամիության կողմից տրամադրվող նշանակալի աջակցության համար, շեշտելով, որ այն ուղված է լինելու մի շարք ուղենշային նախաձեռնությունների։ Եվրամիության դեսպանը մեծապես կարևոր մեր երկրում անցկացված արդար և ժողովրդավարական խորհրդարանական ընտրությունները։ Նա վերահաստատեց Եվրամիության շարունակական աջակցությունը Հայաստանյան ժողովրդավարական բարեփոխումների գործընթացին։ Կողմերն անդրադարձան Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ներկա փուլին, երկուստեք փաստելով, որ հարցի կարգավորումը պետք է լինի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Անդրադարձ եղավ ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացվող սադրիչ գործողություններին։